հակա վիճակ ունենք, բայց հլա տուն չեն տվել ու անորոշ վիճակի մեջ է։ Մենք հույս է չունենք, որ հանգած մեզի տուն տան կամ սկում կամ ենք, բայց մնացել ենք։ Անոտևանի կարկավիճակ ունենք, բայց հույս չկա ստանալու տուն։ Կարկավիճակ ունենք, բայց հլա հեռու է մեր համարը։ 803 սենյակ ենք կործրել, 811 համար ենք հիմա իմ կարգիտով։ Դուս ապրելու հաշիվ է, ինչ է, կսախ կատագը, մեկ երբում ծասկել ենք, մուկ կա, կրիս կա։ Դժվար է ապրել, աշխատանք չունենք, կամուսը լսը չի աշխատի, ոչ մի բան չունենք օգտվի։ Ես շուշուտ երեխաները կհիվտնան, կռիպ է հիվանդել, ես շատ գիտեմ, դժվարություններ, մեծ դժվարություններով յոլա։